Սովինար Վարդանյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, այս ուսումնասիրելով ընդդիմության տված հարցերը եւ նաեւ այս քանի օրը մեր աշխատանքի ընթացքում մի բան եմ նկատել ինձ համար, որ ընդդիմությունը հիմնականում տեղային հարցեր է բարձրացնում եւ այդ հարցերը հիմնականում այն տեղում են, որտեղ իրական Հայաստանի կոնցեպտում անկախության եւ ինքնիշխանության ամրապնդման ճանապարհին այդ փոքրիկ մարտերն են, այսինքն տարբեր դրանք լինեն տնտեսական, սահմանազատում եւ այլն եւ այլն։ Եվ որևէ կերպ թիրախին չի գալիս, այսինքն ընդդիմությունը իր իրական թիրախին, ասելով, որ իր համար խոչընդոտը ինքնիշխանությունն է Հայաստանի Հանրապետության եւ անկախությունը։ Եվ սա էլ իր հերթին հասկանալի է, որովհետեւ իրական Հայաստանը, որը բացառում է օլիգարխիկ համակարգը, որին էլ սպասարկում էր ընդդիմությունը կամ գուցե սպասարկում է, իր համար պրոբլեմ է։ Ես ուզում եմ հասկանալ, երբ է այս խոսակցությունը գալու անկեղծության մակարդակի, որպեսզի ընդդիմությունը ըստ ձեզ, երբ կգա արդյոք այդպիսի ժամանակաշրջան, երբ մենք կգանք անկեղծության այն մակարդակի, որտեղ ընդդիմությունը կկարողանա իրապես արտահայտել իր անհանգստությունը։ Դե գիտեք, հիմա ասենք օրինակ հարց է հնչում, Պարավաքարում հողերը երբ են հետ տալու, այս այնտեղ, այսինքն նպատակը որն է, եւ նախկինում էլ կար այդ, որ մենք ասենք, այ միջև դեկտեմբեր հետ են տալու, եթե հետ չտան, մենք այս կանենք, այսինքն ես դուք ավելի շատ ծանոթ եք այդ իրադրություններին իհարկե, այսինքն բայց մենք հստակ ասել ենք, մենք բացառում ենք ռազմական որևէ սցենար, բացառում ենք, բայց մենք ռազմական սցենար բացառում ենք խաղաղության հենքի վրա, այդ թվում Ադրբեջանի կողմից, հասկանում եք, ինչն է պատճառը, հիմա օրինակ ասենք մարդիկ կարան մտածեն, այդ թվում քաղաքական թիմի ներկայացուցիչներն է կարան մտածեն, այս ինչ պատմություն է, ինչի ասենց բան ասում, ինչի ասում քյարքի, դե թող չասի, դե են, ասում եմ, որպեսզի այդ թեման ընդհանրապես տեղ չմնա, որի վրա հնարավոր է լինի թեկուզ տեսականորեն, թեկուզ սադրանքի, թեկուզ երրորդ կողմի միջոցով ձևավորել էսկալացիա։ Այսինքն որ բացառվի էսկալացիա, որովհետև ես տեսնում եմ, այո, որ ոչ բոլոր ուժերն են երջանիկ հաստատված խաղաղության։ Իմ խնդիրն է հիմա բոլոր են կետերը, որտեղ թեկուզ տեսականորեն կա էսկալացիոն պոտենցիալ, այդ բոլոր կետերը բացել, դարձնել տեսանելի, որպեսզի դա բացառվի։ Ստեղ խնդիրը ուրիշ բանի մեջ է։ Եվ որևէ մեկին բանա, ստեղ շատ կարևոր է ժանրը հասկանալ, որևէ մեկին ոչ վիրավորելու, ոչ նեղացնելու, ոչ խոցելու համար ասվում։ Մենք խնդիր ունենք ընդհանուր առմամբ Հայաստանի քաղաքական օրակարգը դուրս բերել օտար երկրյա ազդեցությունների տրամաբանությունից։ Ես չեմ ասում, որ մենք մեկուսացած պետք է ապրենք, մենք աշխարհի հետ պետք է ունենանք հարաբերություններ, բայց այդ մի ժամանակ ես հիշում եմ 90-ականների սկզբին էլ տենց մի հատ երևույթ կար, եւ դա ընդդիմության ներսում մեր ունեցած կոնֆլիկտի կարևորագույն պատճառներից էր, այնտեղ խոսում էր, ինչ է, ինչ տեղից դաբրո ունի, հələ ներսի դաբրոների համակարգը զարգացել էր արտաքին դաբրոների, մեր քաղաքական ուժերը ընդդիմություն թե իշխանություն օտար մայրաքաղաքներում կլինի դա աշխարհի որ կողմում դաբրոների հետևից էին գնում։ Սա ֆունդամենտալ պրոբլեմ է մեր իրականության մեջ։ Ձեր ասածը տեղի կունենա այն ժամանակ, երբ որ մենք լինենք ունենանք օրգանիկ քաղաքական համակարգ, կապված մեր երկրի օրակարգի հետ, դրսի կառավարելիության տիրույթից դուրս գտնվող։ Այսօր մեր ընդդիմության մի հսկայական մասը հստակ կառավարվում է դրսից։ Եվ ես դա տպավորություն չի ինձ համար, դրանք փաստեր են, որոնք ընդ որում մի մասն էլ հրապարակային է, այստեղ է պրոբլեմը, մենք օրգանիկությունն է այդ հարցի լուծում, մինչև մենք չլուծենք այդ հարցը, ձեր ասած հարցը չի լուծվելու։ Արձագանք։ Դե պարոն վարչապետ, այդ դեպքում, այսինքն, եթե վերցնենք, որ օլիգարխիկ համակարգը որպես տեղապահ ծառայել է, այդ թվում ֆինանսական առումով տեղապահ, հետևաբար որոնք պետք է լինեն այն թիրախային տեղերը, որից հետո օրինակ այդ տեղապահի դերը այլևս կորցնի իր այսպես ասած ակտուալությունը, որովհետև
գիտեք, մարդկային է երևի ինչ որ առումով ակնկալել, որ դու պետքա շարունակես պահել կապիտալը եւ չնայած այդտեղ կանգնած, ասենք, քո պետության ինքնիշխանության հարցը, երևի թե մարդկային է, ես չգիտեմ։ Հետևաբար կարծում եմ մեր աշխատանքը եւ կապիտալի առումով եւ ֆինանսական ուղիները հայտնաբերելու եւ հասկանալու թե ինչպես են պատտվում այդ ֆինանսական հոսքերը եւ նաեւ իհարկե դատական համակարգը էս պիտի լինի մեր գործը անելու ըստ իս։ Թափես թափանցիկությունը ամենակարևոր բանն է եւ հակակոռուպցիոն մեխանիզմների հաստատումը, որի էլի ասում եմ մենք այսօր նույնպիսի ակտիվությամբ պետքա այդ օրակարգով զբաղվենք, ինչպիսի ակտիվությամբ զբաղվել են 2018-2019 թվականներին։ Եվ ես ուղիղ եմ ասում, այդ հակակոռուպցիոն համակարգը ընդդիմության համար պետքա նախագծված չլինի։ Հակակոռուպցիոն համակարգը պետքա նախագծված լինի բոլորիս համար։ Եվ դա պետքա լինի այն արշինը, որով բոլորս չափվենք։ Որովհետև հակառակ դեպքում մենք լրիվ ուրիշ տեղ կհայտնվենք։ Մենք մեր եւ ուրիշ կոռուպցիաներ իրարից պետքա չտարբերվենք։ Այո, ես էլի ասացի, որ ապօրինի գույքի բռնագանձման համակարգը կարևոր է ոչ միայն նախորդներին պատժելու համար, այլև այսօր ստանդարտ սահմանելու համար, որովհետև կոռուպցիան տենց դաժան բան է։ Եթե մեզնից որևէ մեկը այդ գայթակղության առաջ լինի, այդ օրինակը տեսնելով իմանա, որ ինքը իր ընտանիքը դա չի վայելելու, որովհետև պետությունը գնալու է եւ հետա վերցնելու։ Եվ ոչ թե վաղը մյուս օրը, այլ այսօր հիմա։ Եթե ինչ-որ բան կմնա վաղը մյուս օրվան, հույս ունենք չի մնա եւ չի լինի, բայց եթե հանկարծ կլինի, վաղը չէ մյուս օրն էլ դա տեղի կունենա։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։